Կարոտ Ալիքսպրեսից, ես իմ այդան բացեմ ու միանամ ձեզ։ Իսուն մեկ համարի շիլակը։ Շիլակն է շատ եմ պատվիրել ու այնտեղ կարծեմ կար, որ մի անգամից պիտի ուղարկի, ինսա առանցին են ուղարկել մի պատետներ։ Մակույնը տեսնենք, սա մոգ կապույտ գույնը, կարող ակամ առանջիս չէ հաղորդի, բայց ինքը մոգ կապույտ գույնը։ Այմ ամենասիրած գույնաշիլակների մեջ, այս արդեն հաղորդում ագույնը, ինքը ջրիկ աշիլակը, հիմնականում սրանք երկու տակ են կսում, մեկ տակով սիրուն չի լինում, միլին ուրեմը ինքը միլին 5 միլիա, 5 միլի, ինքը շատ ուդոբնի է, սենց կարող է կամերավ մեծ երևա, ինքը չափերը շատ փոքրիկ է, պլասմասայի շիշա ու շատ թեթևա, ուդոբնի է նրանով, և որ ինչ-որ տեղ եք գնում տանելու համար շատ հարմար է։ Սա այսպես, ունենք երկրորդ ծանրոցել, սա երևի իմ առանձին վիդեոկն է, կարանեմ դա էլ շոշափեցի, ոնց որ թե շիլակերա։ Սա դեռ սրա մասին իմ կարծիքը չեմ կարող ասել, որովհետև դեռ շիլակի լամպը չի եկել ու չեմ կարող սրանք օգտագործել, որպեսզի հասկանամ ինչքանով է լավը։ Այսքան ասով մոգտակար վիդեո էր։